Պարոն Դանիելյան, որպես հայ եկեղեցու հետևորդ, այնուամենայնիվ կարող եք ասել, եկեղեցում կան արդյոք խնդիրներ, թե եկեղեցին ձեր դիտարկմամբ մաքրամաքուր խնդիրներից զերծ կառույց է։ Դա առաջին հարց եւ երկրորդ, գիտենք, որ Տեր Արամ քահանա Ասատրյանը կարգալույց հռչակվեց ամեն դեպքում պաշտոնական մեկնաբանությանը, եթե հետևելու լինենք, Միրոնի բթնոցը երեխայի խաղալիքի մեջ տեղակայելու ինչի համար։ Պաշտոնական մեկնաբանությամբ դրա համար էր, բայց մենք գիտենք, որ դրանից առաջ նա հանրային հեռուստատեսության եթերում որոշակի բացահայտումներ էր արել եկեղեցու ներքին խոհանոցի վերաբերյալ։ Ձեր դիտարկմամբ, պարոն Դանիելյան, քահանան կարգալույց հռչակված, արդյոք չի հետապնդվում եկեղեցու կողմից։ Շատ եք չէ՞ սիրում դուք գործածել ընդդիմադիրների նկատմամբ, երբ որ ինչ-որ քաղաքական գործիչ, պասիվ կամ ակտիվ քրեական գործով է անցնում, նրա նկատմամբ դատավարական որոշակի գործընթացներ են տեղի ունենում, նրան միանգամից մկրտում եք քաղ բանտարկյալ տերմինով։ Հիմա կարգալույց հռչակված քահանան ձեր դիտարկմամբ քաղ հետապնդյալ է, ղերահետապնդյալ է, ինչ կարգավիճակ ունի։ Շնորհակալություն։ Իհարկե, ես չեմ կարող շղթել, որ կան խնդիրներ եւ դա որևէ մի կերպ չգիտեմ էլի, մենք էլ ենք այս հասարակության մի մասն ենք կազմում, իհարկե խնդիրներ կան, բայց դա չի նշանակում, որ եթե եկեղեցու ներսում կան որոշ հոգևորականների հետ կապված խնդիրներ, անկախ նայած ձեր մոտեցումը, իմ մոտեցումը այս կամ այն եկեղեցականի նկատմամբ ինչա դրական է, կամ բացասական է, կամ ընդունում ենք, կամ սիրում ենք, կամ նվազ չափով ենք սիրում, դա որևէ մի կերպ իշխանություններին չպետք է իշխանությունները թույլ տան, որպեսզի իրենք ներգործություն ունենան։ Ես ուզում եմ նաև հիշել Պողոս Առաքյալի խոսքերը, որ ներսի հարցերը լուծելու համար դրսից դատավոր մի բերեք։ Սա հստակ է եւ այդ առումով երկրորդ կարծիք անգամ չի ինձ դուր է գալիս, ձեզ դուր է գալիս, դուր չի գալիս։ Մենք ճնշում գործադրելու իրավունք չպետք է ունենանք եկեղեցու ներսում որևէ փոփոխություններ անելու, որովհետև դա եկեղեցու ներքին գործն է, դա եկեղեցու ներքին գործն է եւ ինչ վերաբերվում է ավարտեմ խոսքս, ինչ վերաբերվում է կարգալույց հոգևորականին հնարավորություն տվել է եկեղեցին, որպեսզի գա այնտեղ կարգապահական հանձնաժողով կա, կարգապահական հանձնաժողովի նիստին մասնակցելու եւ այդ հարցերը իրեն ուղղելու, ինքը հրաժարվել է այդ ամեն ինչից, ոչ թե այդ պատարագի ընթացքում տեղի ունեցածի, չգիտեմ, ինչ որ կարգից շեղվելու հետ կապված խնդիր է, այլ կոնկրետ այդ մարդը չի ներկայացրել, մարդը ասում է, որ գիտեք ինչ, ես չեմ ընդունում հայ առաքելական Սուրբ եկեղեցին, տարբեր ձայնագրություններով դա կա, եւ նաեւ ուզում եմ ձեզ հիշեցնել հարցազրույցի ժամանակ իր տված սուտ խոսքերը, այսինքն այն սուտ խոսքերը, որ ասում է, մեկ ասում է, այս քնիչը կանչել է, վերջում ասում է քնիչը կանչել է, դրանից առաջ իրեն հարց են տալիս, այդ հարցին այլ պատասխան է տալիս, ասում են ինչի այն ժամանակ էս պատասխան եք տալ, հիմա այլ պատասխան եք տալիս, ասում են քնիչը ասել է, այսինքն քնիչը քեզ ասել է դու որպես հոգևորական գնա սուտ խոսա, այսինքն դա քո բարոյական նկարագիրն է ցույց տալիս։ Եվ հիշեցնեմ, որ հենց այդ նույն քահանան Կադիրովի մոլի երկրպագուն էր եւ ինքը տեսնում էր երկրի ղեկավար որպես, ասենք, Կադիրովին։ Այսինքն ինքը դա այդ մարդուն էր պատկերացնում, այդ մարդու նման մարդուն էր պատկերացնում երկրի ղեկավարի պաշտոնին։ Դուք խնդիրներ տեսնում եք եկեղեցում, որոնց մասին որպես հավատավոր հոտի ներկայացուցիչ։ Օրինակ ես խնդիր տեսնում եմ, որ օրինակ կարգալույց քահանան տեսնում է Հայաստանի Հանրապետության ղեկավարի պաշտոնին Կադիրովին, այդ խնդիր տեսնում եմ, այլ խնդիրներ կա որ տեսնում եմ, բայց քանի որ ժամանակը քիչ է, դրա մասին կարող ենք երկար խոսել։